Հայաստանի կառավարությունը պետ բյուջեի պահուստային ֆոնդից մոտ 10 միլիարդ դրամ է առանձնացրել, որ նոյեմբեր-դեկտեմբերին 50,000-ական դրամներ հատկացնի Արցախից բռնի տեղահանված հայերին։ Առաջնային սպառողական ծախսերը հոգալու նպատակով։ Բայց ոչ բոլորը կստանան առաջնային սպառողական ծախսերի համար նախատեսված 50,000-ական դրամները։ Հայաստանի գործադիրն ասում է, նոյեմբերի ու դեկտեմբերի այդ գումարները չեն տա Հայաստանը լքած Արցախահայերին, բանկային հաշիվներում 2 միլիոն դրամից ավելի գումար ունեցողներին, զինծառայողների ապահովագրության հիմնադրամի շահառուներին, մինչև տեղահանումը ՀՀ-ում հաշվառվածներին, հյուրանոցներում ու հյուրատներում ժամանակավոր բնակվողներին։ Այսինքն, երբ որ նրանք հյուրանոցից դուրս գան, այս ծրագրից կօգտվեն, ըստ էության, այո, բայց եթե հյուրանոցներում են շարունակում բնակվել, մենք 40+10,000 ծրագրի գումարներն էլ իրենք չենք տալիս, ճիշտ է։ Հոկտեմբեր ամիսը մենք հոկտեմբերը վճարել ենք առանց հարց տալու, նոյեմբերի 15-օրն էլ է անցել, եւ որևէ մեկ եթե այն ամենայնիվ շարունակում է բնակվել մեր կողմից վճարվող հյուրանոցում, մենք ասում ենք, որ այդ դեպքում չի կարող դիմել այս ծրագրի համար։ Արցախից բռնի տեղահանված հայերը պետք է հյուրանոցներն ազատեն, տուն փնտրեն, որ Հայաստանի կառավարությունը նոյեմբերի 15-ից հետո էլ նրանց համար չփակի 40+10,000 դրամի ծրագիրը։ Նոյեմբեր-դեկտեմբերին հատկացնի 50,000-ականները։ Այս նոր աջակցության ծրագրից օգտվելու համար արցախահայերը պետք է դիմում լրացնեն։ Փաշինյանի կաբինետը վստահեցնում է, որ տարածքային սոցիալական կենտրոններում կօգնեն դա անել։ Հնդացը կստեղծվի դիմումների ընդունման հարթակ, և նոյեմբեր, այսինքն մյուս շաբաթվանից սկսած, մենք արդեն այդ հարթակը կգործարկենք, կլինի դիմումները մեկանգամյա կստանանք, և նոյեմբեր և դեկտեմբեր ամիսների վճարումների համար արդեն բազաները կունենանք։ Իսկ այդ դիմումները հնարավոր է նաև սմարթֆոններով ներկայացնես, թե դրա համար համակարգիչը պետք լինելու պատճառը։ Խնդիր չի լինի, նույն սմարթֆոններով էլ հասանելիություն կլինի։ Խնդիրներ կարծես թե կունենան այն արցախահայերը, որոնք մինչև սեպտեմբերի 19-ը ՀՀ-ում մեքենային գնել, վաճառել։ Գործադիրը բռնի տեղահանվածների ցուցակներն է ճշգրտում ու չի բացառում, որ մինչև բռնի տեղահանումը Հայաստանում այս կամ այն գործարքները արած արցախցիներին զրկի ֆինանսական աջակցությունից, ավելին տված գումարները հետ պահանջի։ Մենք նաև կառավարության կարգում ենք հաստատել, թե ով է հանդիսանում շահառու, և եթե մարդիկ, որոնք որ կհայտնվեն այդ ցուցակներում և շահառու չեն լինի, նաև հետգանձման ուրեմն կարգավորում է սահմանված։ 100,000 դրամների մեր ծրագրի հետ ինչ տեղ ունեցավ, ավարտվեց։ Նախարարի խոսքից պարզ է դառնում, որ մեկ անձին մեկ անգամ տրվող 100,000-ական դրամների ծրագիրն էլ դեռ ամբողջությամբ կատարված չէ։ Սա Արցախից բռնի տեղահանված հայերի համար Հայաստանի կառավարության աջակցության առաջին ծրագիրն է, որ մեկնարկել է ավելի քան մեկ ամիս առաջ։ Արփիս Քեսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։